Սկսենք մի քանի կարևոր արձանագրումներից, մենք եթե հիշում եք պարոն Զադոյան, առաջի քննարկմանը էլի այստեղ էինք, բազմաթիվ ՀԿ-ների ներկայացուցիչներ հարց էին բարձրացնում, թե ինչի է պետական եկամուտների կոմիտեի կողմից իրականացվում ՀԿ-ների եւ հիմնադրամների մաս նկատմամբ օրինականության գործունեության օրինականության նկատմամբ զգողություն, եւ մենք անկեղծ պատասխանեցինք, որ մեզ առնվազն հայտնի չի այն պատճառները, որով ժամանակին այդ գործառույթը արդարադատության նախարարությունից վերցվել է եւ վերապահվել է պետական եկամուտների կոմիտեին։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ մենք պաշտոնական նամակով դիմել ենք արդարադատության նախարարությանը, նշելով, որ պետական եկամուտների կոմիտեի ընդհանուր կանոնադրական նպատակներից, ընդհանուր գործառույթներից, հարկային մաքսային ծառայությունների մասին օրենքներով իրեն վերապահված լիազորություններից այդքան էլ չի բխում օրինականության նկատմամբ հսկողությունը ՀԿ-ների հիմնադրամների։ Ինչ եմ ես շեշտում, որպեսզի մենք ռեֆորմը չկապենք նրա հետ, որ մենք ուզում ենք պետական եկամուտների կոմիտեում ևս մեկ գործիք ստեղծենք մեր համար, որ մեր հարկային հսկողությունը այսպես ավելի արդյունավետ դարձենք։ Մենք այդ նպատակը ի սկզբանե չենք ունեցել, ուսամ ես մեր համագործակցությունը բավական վստահություն ներշնչել է, որ մենք այդ նպատակը չենք ունեցել, և հիմա մենք թեև վստահ ենք, որ ռեֆորմի անհրաժեշտությունը կա, բայց դեմ չենք, որ այդ ռեֆորմները շարունակվեն հենց նույն արդարադատության նախարարության կողմից կամ այլ պետական մարմնի կողմից, ինչպես կորոշի կառավարությունը, եթե իհարկե կառավարությունը կամ արդարադատության նախարարության կարծիքը ստանալուց հետո հասկանանք, որ որևէ խնդիր չկա, պետական եկամուտների կոմիտեն պետք է շարունակի այդ գործառույթը իրականացնել, մենք բնականաբար կշարունակենք իրականացնել։ Դրական փոփոխություններից նշեմ նաև, որ կայքը արդեն գործում է, թեև տեղյակ եմ, որ որոշակի թերություններ կան, եթե նախկինում ՀԿ-ներն ու հիմնադրամները պետք է որոշակի հավելյալ վճարումներ կատարային, որպեսզի ազդարարեն կայքում տեղադրեին իրենց հաշվետվությունները, մենք մեր էլեկտրոնային կայքը հիմա գործում է, ճիշտ է, կարծես ՀԿ-ների ներկայացուցիչները ներկայացում են հաշվետվություն, հետո չեն գտնում, որովհետև հրապարակման գործիքը դեռ լավ չի աշխատում, մենք այդ անպայման կուղենք, դա էլ կաշխատի, և պարոն Թունյանը կասի լրացուցիչ կոնկրետ հասցան, մեր ընդհանուր էլեկտրոնային համակարգի բազայի վրա է ստեղծված, որը ավելի հեշտ է դարձնում դա այդ գործընթացը։ Մենք որևէ կերպ սա չենք դիտարկում որպես ՀԿ-ների ինքնորոյնության տիրույթում, ինքնավարության սկզբունքի խախտումի տիրույթում, մենք սա դիտարկում ենք որպես թափանցիկության հաշվետվողականության մասով ևս մեկ քայլ առաջ, որպեսզի մենք անակնկալներ չունենանք, մենք չունենանք ՀԿ-ներ, որոնք իրականում ստեղծվում են, հրճակվում է մի նպատակ, ծառայում են այլ նպատակի։ Ես ի սկզբանե նախորդ անգամ էլ առաջին քննարկմանը այստեղ նշեցի, որ այն ՀԿ-ները, որոնք այստեղ հավաքվել էին, մենք կարծում էինք, որ աջակցություն կունենանք ի սկզբանե, որովհետև այն ՀԿ-ներն էին ու այն ՀԿ-ների ներկայացուցիչները, որոնք իրենք արդեն հաշվետու են հասարակությանը, այնպիսի մոդելով են աշխատում, որ իրենց կայքերում են կարող են գտնել իրենց ֆինանսական հաշվետվությունները, հրապարակային են, բաց են թափանցինք, մենք ի սկզբանե սպասում էինք, որ կլինի աջակցություն, սակայն եղավ հակառակը, խնդիր բարձրացվեց, որ ինքնավարության մասով միջամտություն է, հուսով եմ, որ այս աշխատանքային խմբում բավական լայն ու ընդգրկում քննարկումները նպաստել են վստահության մթնոլորտի ձևավորմանը, և մենք ամեն դեպքում տեսնում ենք ռեֆորմի անհրաժեշտությունը, որոշակի մասով հաշվետվողականությունը կարծում ենք պետք է ավելանա, բնականաբար դա չի լինի ուղղակի համատարած առանց որևէ սկզբունքի, և ես նաև առաջարկում եմ, երևի մեկ աշխատանքային խմբի նիստել գումարենք նշված փաստաթղթերը ստանալուց հետո, և հաշվի առնենք այս մոտեցումները մեր կարծիքների, ու արդեն վերջնական կարողանանք, շատ լավ կլինի, որպեսզի մեկ միասնական դիրքորոշում ունենանք, և երևի այն բացառիկ դեպքերից լինի, որ պետությունն ու մասնավորը, պետությունը քաղ հասարակությունը իրար հետ գիտակցված գնում է որոշակի ռեֆորմի, կարծում եմ դրանով էլ պայմանավորված կլինի այդ ռեֆորմի հաջողությունը։ Շնորհակալություն, պարոն Թունյան, եթե… Շնորհակալություն, պարոն Բադասյան, խոսքը փոխանցենք պարոն Թունյանին, հետո կքննարկենք, խնդրեմ։ Շնորհակալություն, նախ կայքի մասով, ինչպես գիտեք, օրենքը սահմանում էր, որ մինչև հաշվետությունների համար նախատեսված կայքի ստեղծումը, հաշվետությունները հրապարակում էին ազդարար ԵՄ կայքում,
ինչը նաև ձեզ հայտնի է, որ որոշակի ֆինանսական ծանրաբեռնվածություն էր առաջացնում, Եկամուտների կոմիտեի կողմից մշակվել է կարգը, և կարգը, և էլեկտրոնային կայքը, կարգը արդեն ուժի մեջ է մտել էլեկտրոնային եղանակով ներկայացնելու համար, իսկ կայքի հետ կապված փոքր տեխնիկական խնդիր կա հրապարակման մասով, այն հաշվետությունները, որոնք գեներացնում են կազմակերպությունները կայքում, դրանք ֆիքսվում են, ամրագրվում են, սակայն դեռ այդ հրապարակման հատվածի հետ կապված խնդիր կար։ Ընթացքում էլի տեխնիկական որոշակի խնդիրներ կային կապված հասարակական կազմակերպությունների անվանումների գրանցման հետ, գրանցման եղանակի հետ, դրանք նույնպես շտկվել են և հրապարակում են հետևյալ կերպ, որպես հարկատու իրենց այդ օգտատեր որպես գրանցվելուց մուտք լինելուց հետո այնտեղ հաշվետվությունների հատված կա, ընտրում են հաշվետվությունները և կա այնտեղից ընտրելու տեղ հաշվետվություն հասարակական կազմակերպությունների գործունեության համար։ Սա կայքի մասով, աշխատանքային խմբի մասով ողջ զեկույցը չլսեցինք, բայց այն հատվածը ինչ որ հասցրեցի լսեմ, վստահեմ ամբողջական ներկայացրեց մեր գործընկերը և այո, որոշակի առաջ խաղացում կա, ընդհանուր առմամբ ցանկանայի նշել, որ առանց անունների դեռ որ ընդհանուր առմամբ հասարակական կազմակերպությունները կտրականապես դեմ չեն հաշվետվություններ ներկայացնելու մեծամասամբ իհարկե, մասնավորապես Մովսես Արիստակեսյանը և Գագիկ Պողոսյանը ներկայացրել են իրենց նաև այսպես համաձայնությունը, որ տեսանելի են համարում հաշվետությունների ներկայացումը, սակայն խնդիրը վերաբերում էր սահմանելու են ծավալները և եղանակները, որոնց միջոցով հնարավոր էր այդ հաշվետությունները ապարակել և այո, արդարադատության նախարարության երկու կառույցներից սպասում ենք առաջարկները, ռեգիստրի գործակալությունից արդեն ստացել ենք, պետք է որ առաքած լինենք և խմբի անդամները ստացած լինեն և անձնական տվյալների պաշտպանության գործակալությունից դեռ սպասում ենք, ստանալուն պես այո կհրավիրենք հերթական լիստը և կամբողջացնենք այն բոլոր առաջարկները, որոնք ստացվել են այս պահին։ Ռեժիմը այսքանը։ Մենք դիտարկում, պարոն Զադե, եթե թույլ կտաք, մենք ինչի այսքան ժամանակ առաջ չենք գնում, հա, նախագիծը վերցրեցինք, աշխատանքային խումբ ձևավորեցինք, սկսեցինք մանրամասն քննարկել, մեր համար սկզբունքային կլինի ու շատ դրական ազդակ կլինի, որպեսզի ՀԿ-ների կողմից այս պրոցեսի նկատմամբ վստահություն լինի, այսինքն մենք այսքան ժամանակ պահում ենք սա, որպեսզի առնվազն, հա, ՀԿ-ների մի մասը իրենց մոտեցումները մեր մոտեցումներին մոտեցնի, մենք էլ մեր մոտեցումները մոտեցնենք ՀԿ-ների մոտեցումները, սա մեր համար սկզբունքային նշանակություն ունի, ես խնդրում եմ, օգտվելով առիթից, խնդրում եմ, որպեսզի հա արդեն մի քանի ՀԿ որոշակի մի քանի քայլ առաջ են արել, որպեսզի տեսնենք այն որն այն մոդելը, այն մեջտեղի մոդելը, որ ապահովում է պատշաճ հավասարակշռվածություն երկու լեգիտիմ շահերի միջև, այդ մոդելը ընտրենք և վերջնականացնենք և միասնական այդ մոդելը տանենք և չբացառելով, որ հետագայում միգուցե քայլ առ քայլ հաշվետվողականության մեջ որևէ ՀԿ խնդիր չտեսնի և այլ ավելի ավելացնենք դա, եթե ՀԿ-ները նման անհրաժեշտություն կզգան կամ առնվազն դեմ չեն լինի այդ գաղափարին։ Ես առաջարկում եմ, որ մենք հաջորդ աշխատանքային խմբի նիստում, երբ որ հավաքվենք, կփորձեմ ես էլ մասնակցեմ, գտնենք այն մեջտեղի հայտարարը և համատեղ գնանք առաջ։